Գերիներին հայրենիք վերադարձնելը մեր պետության պարտավորությունն է եւ չի բացառվում, որ այս խնդիրը կարող է լուծվել միայն բոլորը-բոլորի դիմացկզբունքով։ Այս ըստի համոզմունք հայտնեց ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Վերջինս արդարացավ նաեւ Հայաստանի պետական սահմանը օրերս ապօրինաբար խախտած ադրբեջանցի երկու զինվորականի գերեվարման։ Մի քանի օր առաջ ինչեոր լրացություն հաղորդագրություն ելավ որ Հայաստանի ուժային կառույցները գերեվարել են երկու ադրբեջանցի զինվորականներին որոնք խախտել են մեր ինքնիշան տարածքը նախ պետք է արժանագրենք որ մեր զինվազողները գցե հետապատերազմյան առաջին արժանագրումներ որ նման խախտման դեպքում հակառակորդը ստացավ նման պատասխան ասես ինքը գերեվարվեց Դա նաև զսփող գործիքան նմանատիպ հետագա ցանկությունների համար Իսկ թե կոնկրետ որ տարածքից են գերեվարվել այդ զինվորականները եւ ինչի դիմաց են նրանք վերադարձվել Ադրբեջանի Քոչարյանը մանրամասներ չհայտնեց։ Փոխանակման process-ի մանուկներին էստեղ աջում, բայց եթե գերիներին Հանձնվել են Հակառակորդին նշանակում է այդեղ նաև մեր շահերից եւ հետաքրքրություններից բխող խնդիրը անպայման գոյություն ունի։ Այս համատեքստում Անդրանիկ Քոչարյանից հետաքրքրվել էինք. Հայաստանում կան արդյոք այնքան ģերիներ, որքան Ադրբեջանում։ Բոլորը բոլորի դիմաց սկզբունքով փոխանակումը իրականացնելու համար։ Ģերիների բարაგայում քանակը նշանակություն չունի։ Շատ հնարավոր է մեկ ģերին փոխանակվի տասնակի հետ։ Այսինքն ģերիների հավասարաձոր փոխանակումը կոմը չի խնդիրը։ Գերիները փոխանակվում են գերիների հետ առանձին խոՊայմանների այդպեսա նաև հրադադարի պահանջը ըղել Եվ հիմա, տեսեք, անընդհատ խախարկվում է ղերիների վերադարձի քննի որովևէ ձևի, որովհետև ղերիների հետ կապված անընդհատ լարվածության միջավայր ենք ստեղծում, նաև Հայաստանի ներսում, որից օգտվում է հակառակորդը։ Ադրբեջանի նախագահը հայտարարել էր, եթե Հայաստան վերադարձված ռազմագերիներից ոմանք իրենց հայրենիքում կանանավորվում են, ապա գուցե նրանց երրորդ երկիր պետք է արտահանձնել։ Ալիևին պատասխանեց Պաշտպանության նախարար Իշխոխմբակցության падգամավոր Գագիկ Մելքոնյանը։ Նրան հիշեցնելով, որ Արցախյան առաջին պատերազմում զոհված ադրբեջանցի զինվորների մարմինները առ այսօր մնում են Հայաստանում։ Իրան դիագները մեզ թաղել են ու հիմի դիագները, եթե Հังการցակ Իրանց հետ ա քերկերվում է, որ Իրան գտած հերոս նախագահա հերոս չգիտեմ ի՞նչ է։ Թող մի հատ ասի, որ այո, ես ուզում եմ այդ դիագները վերադարձնել իմ ժողովրդին։ Ու ես երբ դաղ, որ իրանք ցանկություն ունենան, այդ դիագները վերադարձնելու։ Ես թագա թագաստեղերը հատ հատ կարտեզով ցույց կտամ, որտեղ են թաղել այդ հարյուրավոր զոհերը։ Ու կտան բուղ իրանք տանեն իրանք զոհերը։ և, ուղարկավոր են վերаուղարկավոր են Մելքոնյանը նկատեց նաեւ Ալիևի այս օրինակ հայտարարությունները ընդամենը նրան բնորոշ կեղծ բարեպաշտություն է Իսկ ինչ վերաբերում է Հայաստան վերադարձված ու կալանավորված ռազմագերիների ապա բազմակողմանի քննության արդյունքում պետք է པարզվի նրանց գերեվարման բոլոր հանգամանքները Զանադավցյան Տիգրան Ղազարյան Free News Ազատ լուրեր